2020-ին ընդառաջ վերջին հերթական նիստերն են, մինչև օրակարգին անցնելը քննարկվում են հանձնաժողովներում բացասական եզրակացություն ստացած նախագծերը։ Առաջինը ազգային ժողովի փոխնախագահ Վահե Էնֆյաջյանն է մոտենում ամբիոնին։ Առաջարկում է հանրային գերակա շահ ճանաչված եւ քաղաքացիներից խլված տարածքների փոխհատուցումը ավելացնել։ Իրավասահմանումները քաղաքացիների սեփականության իրավունքի պաշտպանման հետ կապված բարելավումը նախատեսում է 15%։ Մեր օրենսդրական նախաձեռնությամբ քննարկումներ ունենալով բոլոր այս հատվածները քաղաքի որովոր ձեզ ներկայացրեցի այս բնակիչների հետ աշխատանքային հանդիպումներ եմ ունեցել թե խորհրդարանում, թե թաղամասերում եւ խորհրդարանում ունեցել ենք նաեւ լսումներ եւ լսումների ժամանակահատվածում էլ հավաքագրել ենք բոլոր կարծիքները եւ այս օրենսդրական նախաձեռնությամբ հանդես ենք եկել։ Հարկ եմ համարում նաեւ նշել, որ քննարկում նաև ունեցել ենք կառուցապատողների հետ, հնարավոր ներդրողների հետ, ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլ նաև Հայաստանի Հանրապետությունից դուրս, եւ այս իրավակարգավորումով մենք բիզնես գրավչությունը, շինարարական աշխատանքների հետ կապված գրավչությունը մայրաքաղաք Երևանում չենք զսպում։ Պատգամավորները մտահոգություններ ունեին առայն, թե որքանով կարող է կարգավորումը բեռ հանդիսանալ բյուջեի համար։ Բյուջեի վրա սա որևիցե անդրադարձ չունի, մի պարզ պատճառով, որովհետև այդ գումարների հատուցումը պետությունից չի տրվում, դա կառուցապատողի կողմից է իրականացվում, եւ երեկ մեր խոսակցության ժամանակ մեր կողքը կանգնած էր կառուցապատող, եւ մեր երեկի ներկայությամբ այդ խոսակցությունը վերահաստատվեց, որ գրավչությունը այս հանգամանքով պայմանավորված չի կորում, ավելին ավելանում է։ Խորհրդարանական մեծամասնությունը համաձայնելով Էնֆյաջյանի բարձրացրած խնդրի առկայության եւ նախագծի գաղափարական հիմնավորման հետ դեմ քվեարկեց ընդդիմադիր փոխնախագահի օրինագծին։ Քվեարկություն։ Կողմ 40 դեմ 67 ձեռնպահ 1 որոշումը չի ընդունվել։ Օրակարգ ընդգրկվելու համար պետք է քննարկվեր նաև Լուսավոր Հայաստան խմբակցության ներկայացրած աղմկահարույց նախագծի լրամշակված տարբերակը, որով ընդդիմադիրները առաջարկում էին ուժային մարմինների, ազգային անվտանգության ծառայության եւ ոստիկանության ղեկավարների պաշտոնները դարձնել քաղաքական, այդ պաշտոններում նշանակվող անձանց համար սահմանելով պատգամավորի տեկնացուին ներկայացվող պահանջները։ Ինձ համար զարմանալի էր, որ խորհրդարանում նման դրական արձագանք է ստացել Այժմ նախագահը հատուկ ելույթ է ունեցել այս նախագծի վերաբերյալ, որ քաղաքական մեծամասնությունը կողմ է, բայց ունենք այն, ինչ ունենք։ ԲՀԿ-ն ի սկզբանե դեմ է եղել ուժայինների ղեկավար պաշտոններում քաղաքացիական անձանց նշանակելու հնարավորությանը։ Զարմանում եմ, այդ առաջին ընթերցումից հետո էլ ի՞նչ պատահեց, որ գալիս էիք հիմնավորում էիք, պարոն փոխնախարար։ Գալիս հիմնավորում էիք, որ բանա, շատ կարևոր է, բան գրծից մարդ բերել։ Հիմա էլ հակառակն եք ասում, ես ի՞նչ պատահեց։ Պարոն Մարոնքյան, դուք էլ շատ մի սերտ նեղեք, ինձ ոչ մի նախագիծ չի անցնում, ես մեկնել թող ձերը չանցնի էլի։ Բայց եթե ավելի լուրջ, ապա իսկապես հարգելի գործընկերներ, մենք պետք է անկախ մեր քաղաքական հայացներից, քաղաքական այս կամ այն թիմում գտնվելու հանգամանքից, առավելագույնս լրջությամբ վերաբերենք ազգային անվտանգության խնդիրներին։ Համակարգը պետք է ղեկավարի կոմպետենտ մարդ, որը տիրապետում է ոլորտին, սա ինձ թվում է որևէ մեկի համար վիճելի չի։ Ի տարբերություն իմ քայլի, ԲՀԿ-ի տեսակետը անակնկալ չէր, իշխանությունը փոխել է դիրքորոշումը, ինչը նախագծի հեղինակի համար տարօրինակ է։ Արարատ Միրզոյանը հանդես եկավ հիմնավորումներով։ Արժեքաբանական առումով այս նախագծի հետ խնդիր չունենք, մենք ուզում ենք այս կառույցները, հլա մեզ ավելի լավ, եկեք ճիշտը խոսանք, կնշանակենք քաղաքական թիմի անդամներ, չէ՞։ Եթե այդպես վերացարկվենք անձերից եւ մոտիվացիաներից եւ այդպես 4 բանով նայենք, կնշանակենք մեր թիմի անդամներին, բայց լուծումները չի լինում, չի կպնում, իրար չեն կպնում լուծումները, դառնում է մի հատ իրավական տեխնիկա եւ համակարգի բանի ամբողջականության տեսանկյունից կծկտուր թերի մի բան, դա այդպես դա լուծում չի, չի լինելու։ Եկեք ուրիշ բան մտածենք։ Խորհրդարանականներին նախագիծ ուներ ներկայացնելու քաղաքացիական ավիացիայի կոմիտեի նախագահ Տաթևիկ Ռևազյանը, առաջարկվում է օթի Թուրքիից ազատել այն ավիաընկերություններին, որոնք նույն օթանավակայաններ չվերթներ են իրականացնում IATA ամառային եւ ձմեռային ժամանակաշրջանում։ Ռևազյանը միանգամից փորձեց ցրել անհանգստությունները կապված բյուջեի ծանրաբեռնվածության հետ։ Մեր հաշվատներով 3 տարվա ընթացքում միայն туриզմի զարգացումը կնպաստի հազարավոր նոր աշխատատեղերի ստեղծմանը Հայաստանի Հանրապետությունում։ Միաժամանակ միլիոնավոր դոլարներ կվճարվեն պետական բյուջե հարկերի տեսքով։ Ենթակառուցվածքները կզարգանան, ներդրումային միջավայրը կբարելավի եւ կխթանի մեր գործարարների մուտքը միջազգային շուկաներ։ ԲՀԿ-ական պատգամավոր Արթուր Դալակյանը Ռևազյանի պես լավատես չէր։ Դուք ասում եք հոսքը ավելացավ։
ուրեմն հոսքը չի կարող ավելանա, եթե հարակից քաղաքում ստեղծման նույն ձևի նոր ուղություն, ընդհանրապես չի կարող ավելանա, ինքը ՀԿՌԿ-ը հոսքը միտեղից պակասում է, միտեղ առաջացալի նոր հոսք, ո՞նց է հաշվարկտալի նոր հոսքեր, նոր փողեր, նոր եսի միջեր, ես ձեզ ասեմ, բյուջեի չկասկացեք ոչ մի վարկե, որ բյուջեն պակաս չի տալու այդ մասով, ու խնդրեի, որպեսի իմ գործընկերներին, որպեսի ճիշտ այս ամենի չնայվի, որովհետև ինքը նաև լուրջ ազդեցություն ունի, իմ գործընկերը լավ նշեց, ցամաքի վրա լուրջ ազդեցություն է տալիս. Ես ամենակարևոր մասը ուզում եմ շեշտադրեմ նրա մասի, որ հավասար ոչ մի տեսակի պայման չկա։ Պատգամավորների մեծամասնությունը մտահոգություններ ուներ հայաստանյան ուղևորափոխադրողի հետ կապված։ Արդյոք մենք չենք շտապում այս օրենքը ընդունելով ազգային ավիափոխադրողի աշխատանքները հետագայում խաթարելու ուղությամբ։ Տեղական փոխադրողը որ բացվելու է, այս հարցը քննարկվել է իրենց հետ, եւ իրանք ողջունում են մրցակցությունը, որտեղ իրանք նշում են, որ մրցակցությունը ստիպելու է, որ իրանք ավելի լավ աշխատեն եւ կարողանան միջազգային շուկաներում մրցակցեն, այսինքն բավարար չի, որ զուտ Հայաստանում իրանք կարողանան գործեն, իրանք միաժամանակ բանակցում են տարբեր օդանավակայանների հետ ամբողջ աշխարհում, եւ պետք է կարողանան ամենաբարձր աստիճանի աշխատեն, մրցակցեն, որ կարողանան արդյունավետ աշխատեն։ Բարձրացած խնդրին անդրադարձավ նաեւ ԲՀԿ խմբակցության քարտուղարը։ Առանց ազգային փոխադրողի շատ դժվար կլինի, գրեթե անհնար է որոշակի արդյունավետ պայմաններ ստեղծել այդ ոլորտում։ Ուսումնասիրել եմ, ես հանձինս ուսումնասիրել եմ տարբեր երկրների փորձը եւ եկել եմ եզրակացության, որ ազգային փոխադրողը դա այն մեխանիզմն է, դա այն ինչու ոչ տնտեսական բարձիկն է, որը թույլ կտա անմիջապես պետությանը ավելի արտոնյալ եւ ավելի ինչու ոչ ձեռնտու քաղաքացիների համար որոշակի քաղաքականություն վարի։ Մարզերում հանրային սննդի ոլորտում գործունեություն ծավալող ընկերությունները մինչև 24 միլիոն դրամի շրջանառության պարագայում չեն հարկվի։ Մանեթ Անդիլյանի առաջարկն է։ Նախաձեռնությանը կողմ քվեարկելու պարագայում իսկապես հնարավորություն կտանք մարզերում գործունեություն ծավալող հանրային սննդի ոլորտում գործունեություն ծավալող մեր քաղաքացիներին հնարավորություն տալ օգտվել մի համակարգից, որը որոշակի սոցիալական խնդիրներ է լուծելու տարածաշրջանում։ Արման Աբովյանը նկատեց, թյուր տպավորություն է, թե Երևանում մարդիկ լավ են ապրում։ Կարծրատիպ, որ Երևանը ավելի արտոնյալ վիճակում է, Երևանում ավելի շատ է ֆինանսական հոսքերը, Երևանում, ու կոպիտ ասած, ժողովրդի ձեռը ավելի շատ փող է, բայց դրա հետ մեկտեղ պետք չի մոռանալ, որ Երևանում էլ Երևանի բնակիչների, Երևանում միկրոբիզնեսով զբաղվողների մոտ գոյություն ունեն գրեթե նույն խնդիրները, որոնք Երևանից դուրս են։ Հնարավոր է, որ այո, մի քիչ ավելի, մի քիչ թեթև, բայց կրկնեմ, ստեղ մեխը այդ հենց այդ մի քիչ թեթևն է։ Կոչեմանում մենք բոլորս նաև այս հարցի շուրջ մտածենք, դրա հետ մեկտեղ տեղեկացնեմ, որ մենք արդեն իսկ աշխատում ենք որոշակի օրենսդրական նախաձեռնությունների շուրջ, որոնք թույլ կտան նաև չտարանջատել Երևան, մարզեր եւ այլն, այլ համընդհանուր ներգրավեն Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին այս պրոցեսների մեջ։ Հաջորդի պատգամավորները քննարկեցին նաև նախագիծ միտված սահմանային անցակետերում ստեղծված անմխիթար վիճակին լուծում տալուն։ Հարակի ձեկուցողը ԲՀԿ-ական Կարինե Պողոսյանն է։ Պետական սահմանի անցման կետերում սանիտարահիգենիկ եւ հակահամաճարակային վերահսկողությունն իրականացնում է սանիտարահամաճարակային անվտանգության ապահովման ոլորտում վերահսկողություն իրականացնող տեսչական մարմինը, եւ օրենքում սանիտարական կարանտինային բարերը փոխարինվում է սանիտարահիգենիկ եւ հակահամաճարակային բարերով։ Նշեմ նաև, որ նախագծով առաջարկվում է ամրագրել լիազորող նորմ, ինչը հնարավորություն կտա համապատասխան տեսչական մարմնին սահմանի անցման կետերում վերահսկողություն իրականացնել, կվերանա օրենսդրական բացը եւ կապահովի օրենքում օգտագործվող տերմինների միատեսակ կիրառումը։ Քննարկված նախագծերի քվեարկությունը տեղի կունենա չորեքշաբթի։ Վաչիկ Գրիգորյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։